Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, պայքարի իմ ընկերներ։ Հայաստանի քաղաքական պատմության մեջ կա մի վատ ավանդույթ։ Ընտրություններից հետո նախընտրական դաշինքները սովորաբար փլուզվում են, մարդիկ հեռանում, իսկ միավորող գաղափարները մոռացվում։ Բայց նայեք այս դահլիճին։ Մենք այսօր ավելի ամուր ենք և պինդ ու պատրաստ նոր պայքարի։ Չնայած հարվածներին, քաղաքական հալածանքներին, աննախադեպ ճնշումներին, Հայաստան դաշինքը ոչ միայն մնաց կենսունակ, այլև այսօր ներկայանում է նորացված և ընդլայնված կազմով։ Այսօր պատիվ ունեմ պաշտոնապես հայտարարելու. Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը և Հայ հեղափոխական դաշնակցությունը որոշում են կայացրել շարունակելու համագործակցությունը։ Մեզ միացել է Առաջ կուսակցությունը, բազմաթիվ հասարակական հանրային գործիչներ, և առաջիկա ընտրություններին մենք մասնակցելու ենք միասնաբար Հայաստան դաշինքով։ Սիրելի հայրենակիցներ, անցնող ժամանակը մեզ համար չի եղել պարզապես քաղաքականությամբ զբաղվելու կամ պատգամավոր աշխատելու տարիներ։ Դրանք պայքարի և գոյության կռվի տարիներ էին։ Մենք չենք լռել, մենք չենք հաշտվել, մենք չենք նահանջել, մենք չենք թաքնվել։ Մենք դեմ առ դեմ կռիվ ենք տվել, լինի դա փողոցում, խորհրդարանում, թե միջազգային ամբիոններում։ Առաջարկում եմ մի պահ վերհիշել մեր անցած ճանապարհը։ Խնդրեմ։